Արնյոսը գրում է. Այն, որ երկչուհի Գայա Արզումանյանը մշտապես աչքի ընկել իր խիզախ հակուկապով, նորություն չէ։ Գայան ամեն հնարավոր ձևով փորձում է աչքի ընկնել, բացելով ոտքերը, կրծքերը և այլն։ Օրերս մարտի 8-ին Գայան այնպիսի հակուկապով են ներկայացել, որ ցնցել է ներկաներին։ Ներկաները աչք չեն կտրել Գայայի կրծքերի բացվածքից և գրգռաճեղքի խորությունից։ Ներկայացնում ենք երկչուհու կերպարը, հետևությունները թողնելով ձեզ։ Նշենք, որ Գայա Արզումանյանը հայկական շոու բիզնեսի ամենահամարձակ երգչուհիներից մեկն է։ Չնայած իր կիսամեր կերպարներին, երգչուհին բոլոր հարցազրույցներում նշում է, որ ինքը ստեղծել է բեմական կերպար, իրական կյանքում ինքն այլ է։ Նա տարիներ առաջ պնդում էր, որ մինչ օրս կույս է։